Ողջունում եմ ձեզ, սիրելիներ։ Ինչ է կարծում, ինչու քրիստոնյաները շատបាន հանդուրժելով չեն կարողանում հանդուրժել էվոլյուցիայի տեսությունը։ Ինչ կա դարվինիզմի մեջ, որ քրիստոնյաները այդպես էլ չեն ընդունում։ Էվոլյուցիայի գլխավոր թեզը դա բնական ընտրությունն է։ Այսինքն, կենթանական աշխարհում, որըսի դու գոյատևես եւ զորավոր հետագա ունենաս, դու պիտի ոչնչացնես խոշոտես քեզանից թույլին, հաշվանդամին եւ ծերին։ Դա մտաւ նաեւ մարդկության մեջ։ Ասում են վիկինգները, սպարտացիները հենց այդպեսերանում էին։ Թույլերին, վտիտներին, հաշմանդամների նրանք բարզապէս ջարից կծում եւ սպանում էին, որով եւ նրանք փոխածում են գենոֆոնդը։ 1. Երկրորդը թույլացնում են զորքը մարդկաց են, մարդ են թույլացնում։ Ինչ կասեն դաշտամիները այդպիսի զորքի մասին, որտեղ հաշմանդամներ կան։ Եւ երրորդը։ Նրանք թույլատնում են տնտեսությունը։ Աշխատողները քիչ են, ਉտողները շատ։ Դրա համար եկան առաջ ֆաշիստները, այն ազնացիները, որոնք ասացին կան տարբեր ազգեր, ավելի մաքուր ազգեր, նրանք ովքեր կապիկներից շատ են հեռու եւ նրանք ովքեր կապիկներից դեռ մոտիկ են։ Դրա համար նրանք ովքեր ավելի ազնվարյուն են, պիտի վերացնեն ավելի ցածր գտնվող ողակներին։ Հետևաբար, ի՞նչ ենք մենք տեսնում այստեղ։ Քրիստոնեության հիմքում այդպես չէ։ Քրիստոսը մեզ այդպես չի ծորացրել։ Եկեք տեսնենք թե ի՞նչ է զորացրել մեզ Քրիստոսը։ Հիտլերիպես վերածնել ավելի թույլերին թե զորացնել, օկնել, կարեկցել թույլերին։ Ուրեմն եկեք սկսենք սկզբից։ Ինչ ներ խնդիրը Սոդոմ եւ Գոմորի։ Մենք գիտենք, որ Սոդոմ Գոմորի խնդիրը առաջնահերթ։ Դա նրանց այլասերությունը, շնությունը եւ ապականված կյանքն էր։ Բայց Աստվածաշունչը մարկարեն ի՞նչ է ասում։ Ինչներն նրանց խնդիրը։ Ահա սայր քո քույր Սոդոմի անօրինությունը, հպարտություն, հացի կշտություն, անհոգ հանդստություններնա եւ իր աղջիկները խեղճի եւ ահկատի зерքը չէին ուժովացնում։ Սոդոմ ու Գոմորա վերացվեց ոչ միայն նրա համար, որ նրանք այլասեր էին, Համասերա մոլը, ինչի գիտեմ, ինչ էին այլ մարգարեն ուշադրությունը դարձում են նրա վրա, որ նրանք հացի կշտությունն էին եւ խեղճի եւ աղքատին չէին օգնում։ Այսինքն, երբ որ դու կուշտես եւ սովածին չես օգնում, վերածում աշխարը Սոդոմ եւ Գոմորի։ Իսկ ի՞նչ է քրիստոնեական կրոնասիրությունը։ Ասածաշունչը այսպես է ներկայանում՝ Հիսուս Քրիստոսի եղբայր Հակոբոսը, տեսնեք, ինչպես են ներկայացնում ի՞նչ է կրոնասիրությունը, ի՞նչ է իրական հավատացյալ լինելը, ի՞նչ այն մարդը, ո՞վ է այն մարդը, որ ուզում է ներկայանալ որպես հավատացյալ։ Առաջի գլխի վերջին համարներն եմ կարդում։ Նայ որ տիրոջ ազատության եւ կատարյալ օրենքի մեջ շատ ուրشادիր է նայում եւ մեծ մեծ չի խոսում, լեզուն սանզահարում է։ Սուրբ եւ Անարատ կրոնասիրությունը վերջին համարն եմ կարդում։ Աստծո եւ ողորար առ, առաջին սա է, որ փին եւ այրերին աիցելել նրանց ներության մեջ եւ Իրանձը աշխարից անարատ պահել։ Այսինքն, այսzag տեսնում ենք, որ Հակոբոսը Հիսուս Քրիստոսի իեղբայր երկու բան է առանձնացնում։ Առաջինը՝ անարատ պահել աշխարից, չարից, եւ երկրորդը՝ որփին եւ այրիներին այցելություն անել նրանց ներացնող օրը այսինքն հրեական օրենքում կա այսպեսի բան անկամ թակավորի որևէ վայրին եթե նա թագուհի է նա ունի ներբության կարեկցանքի ուշադրության կարիք այսինքն այս մարդիկ ովքեր նորմալ հայր չեն ունեցել եւ դու չես կարող բացատրել նրան որ աղոթելիս ասի հայր մեր որովհետեւ նա հայր ասելիս նրա մտքում ուրիշ բաներ են գնում որովհետեւ նրա հայր եղել է արփեցող ծեցող եւ այլն եւ այլն Դրա համար այդտիսի մարդկանց պետք է հ, հատուկ ուշադրություն դարձնել եւ դա է կոչվում կորոնասիրություն։ Այսօր Քր, Քր, քրիստոնեությունը հենց հերացել է աստծո օրենքից եւ հերացել է եւ քրիստոնեություն դարձել է միայն բարեր, գեղեցիկ բարեր։ Բայց առաքյալն ասում է, կորոնասիրությունը դա գեղեցիկ բարեր արտահայտելը ու շարադրելը չէ։ Այդ դայն դա է, որ մարդ աշխարհից անարատ եմ նոմ Եվորփին եւ Որփեվալուն, այցելում ե եւ օգնում ե ահքատներին։ Մենք Սոդոմ ու Գոբորի մասին խոսելիս մոռացանք մի պահ Ղովտիկին, ուրեմն, այս անգամ եք շատ բաների մասին են խոսելու Ղովտիկին։ Ինչու համար Ղովտիկին դարձավ արձան։ Ուրեմն Ղովտիկը նոճի մասին խոսելիս հրեշտակն ասում է ի՞նչն այեք։ եւ նրա ինը յետևին մտիկ արավ և աղի արձան դարձավ։ Այդպես չէր։ Օգոստիկին այսինքն միանգամից այս ուզում էր բանը։ Սայթակեց՝ վայ, «Վայ, վայ նայեցի, վայ ու աղի արձան դարձավ»։ Այդպես չէր։ Մտիկ անելը, աստվածաշնչում հանդիպում է հենց բնագրային բառը։ Նաև հայկական մտիկ անել արտահայտությունը նորմեկ տեսանք։ Առաքյալն ասեց՝ «Մտիկ անել օրենքին»։ Ուրեմն 15-րդ գլխի 5-րդ համարում Աբրահամին աստված ասում է՝ «Մտիկ արա աստղերի եւ հաշվի»։ Այսինքն մտիկ անել շատ աշադիր, ելից 33-ի 8-ում եւ այլն։ Մտիկ անելը աշադրությամ նայելն է։ Այսինքն Սոդոմ ու Գոմորի այս կրապաշտությունը, նյութապաշտությունը ամբողջությամ հովտի կնոջը բռնել էր եւ հովտի կինը երբ որ նայում էր Սոդոմ-Գոմորին, նազգում էր այն ցավը, որ կորցրել է այդքան ունեցվածք եւ նաեւ ընտանիք, երեխաներ, բայց ամենակարևորը այն ամեն հարստությունը, որն ակորցրել է։ Շاؤنակությունն է։ Եթե մարդ ընկնում է པարտքերի մեջ, գերության մեջ, աղքատության մեջ, աշաճաշունիջ եթե մեկնայում է վարկածից 25-ի, 25-ում ասում է պատասխանատվություն ունի նրա մոտ բարեկամը։ Ինչքան մոտ, այնքան ունի պատասխանատվություն օգնելու այդ մարդուն։ Ասում է, скրուզ եղբայրները, հետո քեռիները, էսերը, էսերը եւ այլն։ I think en Jesus Kristos-ը մարք հարեական իմաստով մեր մոդ բարեկամն է, որը եկավ եւ մեզ այդ մեղքի պարտկերից ազատեց։ Հետևաբար, եթե բարեկամները մարտկանց, մտերիմները, ընկերները ընկերն անցեն պարտկերի տակ, ստերկության մեջ, այսպես ասած, բարեկամների վրա կապատասխանատվություն ողնել նրան դուրս գալու այդ իրավիճակից։ Բոլոր Հիսուս Քրիստոսը ներկայացնում է, թե Ինչ պետք է աննել քեֆերի խնջուկների ժամանակ։ Հեսոս Քրիսոսին կանչեցին գեղեցիկ փարիսեցիները եւ Ա, լավ հյուրասիրություն էին կազմակերպել։ Հիսուս Քրիստոսն ասում է. Հյուրասիրությունը շատ լավ է, բայց երբ որ այսպիսի բան եք անում, ում է պետք անջել։ Պետք է կանջել կան ահկատներին խղերին, կաղերին, կույրերին եւ հերանելի կլինես, որովհետեւ բան չունեն, որ փոխարենը վճարեն քեզ, որովհետեւ արդարների հարության ժամանակ կլինի քեզ հատուցումը։ Հիսուս Քրիստոս այստեղ ասում է։ Քանի որ այդ ազգայնլիզմի, այդ ֆաշիզմի գաղափարը նայեւ ունեն հрья ժողովուրդը, որոնք մտածում են, որ կա կաստա, որոնք սուրբ են, մաքուր են, իսկ մնացածները խոզեր եւ շներ են։ Նրանք ովքեր հիվանդ են, կույրեն եւ այլ evaluation նրանք համարում են մեղավորներ աչքից անցած մարդիկ դրա համար նրանց անգամ չեն թողնում որ որտեւսի մտնեին տաճարի տարածք նրանց այդ հաց ուտել չեր կարելի հիսուս քրիստոս ասում է ոչ աստու արքայության մեջ ի մարկայության մեջ քեֆանողները նաեւ պիտի կանչեն աղքատներին խաղերին կույրերին եւ այլն Ես այ マルքարեն ներկայացնելով իրավիճակը, թե ինչու այդքան ժամանակ ամբողջ Իսրայելը ա տիրոջն աղութում, ծոմեր են քարոզում, հրատարակում եւ ծոմեր է պահում պետությունը, բայց ոչինչ չի փոխվում։ Եւ マルքարեն ասում է. պատճառը սրա մեջ է։ Ահա սա է ծոմը, որին ես հավանում եմ՝ լուծիր անիրավության կապանքները բացարար հա լույսի կողքորները եւ ջարդվածներին ազատ ազատ թողտուր եւ ամեն տեսակ լույս կոտրի։ Պաստորեն նրանք լինելով սուրբ կարծես թե մի հատ կաստա, մի հատ ժողովուրդ, մի հատ մաֆիա, նրանք նեղում էին ստրկության մեջ էին 빠հում ուրիշներին։ եւ Աստված ասում է, ինչպես ընդունում ձեր աղոթքը։ Ես ինչպես ընդունեմ ձեր ծոմը, եթե դուք ուրիշներին տանջում եք։ Եթե ծոմը նշանակում է, որ դուք հող ու մոխիր եք, առաջ մարդիկ չեն ուտում եւ հող են լցնում գլխներին, կարծես թե դիակներ ենք ունում Տեր Աստված, մենք հող ու մոխիր ենք, ողորմամես։ Բայց նույն ժամանակ դուք ճնշում են, եք աղքատներին, որովհետեւս եք ասում, որ դուք նրանց Աստվածներն եք կարծես։ Այո։ Հացը կտրիր դուրս սովածին տափարական խեղճիր տան տարտունը։ Երբոր մի մերկ տեսնես նրան հացրու եւ քեզպես մարմին ունեցողներից քեզ մի ծածկիր։ Այն ժամանակ քո լույսը արշալույսի պես պիտի ծածկի եւ քո բժշկությունը շոտով պիտի բուսնի։ Այսինքն է մարդիկ հնարավոր է միլիոններ են ծախսում որཔքսի բուժեն, բայց Տերը ասում է քո ծոմը, քո աղոթքը ընդունված կլինի։ Անկամ քո հիվանդությունները քեզանից կհեռանան։ Այն ժամանակ երբոր դու մարդ տանես քո տուն հյուրասիրես կոտուն եկած մարդուն օգնելով դու այդ ժամանակ ինքդ բաժշկություն կգտնես դրա համար շատ իվաններին խորդ է տալիս աստծоածաշունչը նայլ աղքատներին այդ ժամանակ տիրոջից բուրժուն կստանան փոս առաքյալը բացատրելով թե ինչ է գողություն նշանակում Պողոս Արաքյալը Միքայել առաջ է գնում եւ հետեւյալ խոսքերն է ասում. Եփեսացի ղրքում բացատրելով գողության մեխը, նա այսպես է ասում. Նա որ գողանում էր, թողել չգողանա, այլ մանավանդ աշխատիր ձեռքով բարին գործելով, որ ունենալու պետք ունեցողին։ Այսինքն, Պաստորեն Մի գողացիր Պատվիրանը Պողոս Արաքյալի մոտ հետեւյալն է, որ եթե դու ունես քո մոտ օգնելու հնարավորություն։ Այն որ Տերը տվել է քեզ, որ դու որպես տտես նայես օգնես այդ մարդուն, բայց չես անում այդ ժամանակ դու գողանում ես նրա բաժինը։ Դրա համար մի գողացիր Պատվիրանը, Պողոս Արաքյալի, մոտ հենց այսպես է ներկայացվում։ Հաջորդը՝ Հիսուս Քրիստոսին հիշում եք։ Չգիտեմ, սիրում էին, չէին սիրում steroidalի Քրիստոսին չէին սիրում նրա իս քաղաքում, բայց մի օր քանի որ նա տարագետ էր, նա կարողանում է քարթալ նրան են տալիս եսայա մարկարեի մագավաթ եւ նա բացում է այն edge-ը կանգնում է բացում է եւ քարթում է տiroch հոգին ինձ վրա է որի համար է օծեց ինձ նա ինձ ուղարկել է աղքատներին ավետարանելու սրտով կոտրվածներին բուրժելու ղերիներին թողություն քարոզելու եւ քույրերի տեսություն խոցվածներին արծակելու ծիրոջ ընդունելի տարին խարոզելու եւ երկախփած աշտոնյային տվել եւ նստեց։ Այսինքն այստեղ մի հետաքիր այսպես խիազմ կա։ կանգնել, նստել, բացել, փակել, ահկատներին օգնել ազատել եւ ընդունելի տարին հոբելյան, որ երբոր ազատում են ահկատներ եւ կենտրոնում հայտնվում է մեր մոտ Կույրերի տեսություն տալա։ Այսինքն Հիսուս Քրիստոսի գալու գլխավոր բանը կույրերին տեսություն տալներ, որը որտե՞ղ է այդպես քարկվում է ահկատերին օգնել, բայց կույրերին տեսություն տալ։ Եթե դուք չեք նայ թագավորաց գրքի մեկնություն իմ, որտեղ խոսում եմ, թե ինչպես աստված տարբեր մարդկանց ոմանց կորություն, անվանում էր կորություն, ուղեղը փակում էր, ոմանց ուղեղը բացում էր։ Ոմանք տեսնում են այնպիսի բաներ, որ ուրիշները չեն տեսնում։ Դրա համար Հիսուս Քրիստոսը եկավ ախկատեր օգնելու, որբիսի ախկատները տեսնեն այն, ինչ որ երբեք չեն տեսել, որբիսի հարուսները տեսնեն այն, որ երբեք չեն տեսել, որ կրթվածները տեսնեն այն, ինչ որ չեն տեսել, եւ ախկատները տեսնեն այն, եւ անկերտները ինչ որ չեն տեսել։ Այս գաղափարը այդպես էլ չհասկացավ Հովանես Մկրտի, չէ՞ միչև մահ։ Ինքը չհասկացավ Հիսուս Քրիստոսի գալը։ Իս Հիսուս Քրիստոս ասում է. ես եկել եմ, որ այն զրկված խավին օքնեմ գլխավոր իմաստը այդ զրկված խավին օքնելն նա է նաև մենք տեսնում ենք Հիսուս Քրիստոսին միշտ ասում են ինչու ո՞ւմ առես դու այդ մաքսավորների, մեղավորների եւ այլն եւ այլն հետը շփվում եւ ուտում խոսելով հարուստ յերիտասարտի մասին մի օր մի իշխան մի հարուստ յերիտասարտ գալիս է Հիսուս Քրիստոսի մոտ եւ ասում է ի՞նչ անեմ որ փրկվեմ Miշտ ամբողջ հաստարժում պատասխանը նույնն է՝ պահիր աստոպատվիրանները։ Եվ նա ասում է. ես մանկությունից եմ դա պահում։ Դա ժառանգականի բան է, ոչ մեկ չի կարող ուն պահել, բայց ես héritasատը փաստորեն պահում եմ մանկությունից։ Եվ նրան ասեց, որոնք Հիսուսն էլ ասեց. սրանք մի սանիր, մի շնացիր, մի գողացիր, սուտ մի վկայիր, պատվիր քո որնոքումորը եւ քո ընկերին սիրիր, քո անձիպես։ Եվ նասեց այդ, այդ ամենը մանկության ունում եմ Հիսուս Քրիստոսն էլ ամեն անգամ տարբեր մարդկանց տարբեր ձևով էր ներկայանում եւ ասում էր քեզ պակաս է այսինչ բանը որբիսի դու դառնաս կատարյալ ամբողջական այսինքն քեզ պետք է ամեն ինչից հրաժարվել ու ինձ հետևել իհարկե դա շատ մեծ ցավ է պատկի ասեք դուք ունենակ գործարաններ խանութների ցանցեր եւ այլն եւ մի օր մի ուսուցիչ գաս այդ ամենը դուր ուրիշներին իմ հետևի ցարի մեծ հավատք է պետք Բայց ասի այդ ասարտի մոտ կար այդ արծաթասիրությունը, կռապաշտությունը։ Եվ Հիսուս Քրիստոս ասեց. այդ ամենը երբոր 10 դու այդ ա, ա, ամենի արժունքում կունենաս հավիտենական կյանք։ Ոչ միայն իմ աշակերտը կդառնաց ինչպես Հուդան, այլ դու կունենաս հավիտենական կյանք։ Իրական ու նյութականը տալով դու չես դառնում հավիտենական կյանքի տեր ու տիրակալ, այլ Ինչպես ասում է Պողոս Արաքյալը, եթե իմ ունեցվածն էլ տամ ուրիշներին եւ իմ անձնել զոհեմ, եթե սեր չունենամ, դա իզուր է։ Հիսուս Քրիստոսը նա այդ խոսելիս ուզում է ասել՝ դու չես սիրում քեզ նմաններին, որտեւ հարուսները ահկածներին նայում են որպես աղբ, որպես ոչ մարդիկ։ Դրա համար ասում է՝ դու պիտի սիրես քո ընկերին։ Եվ թեման սիրո մասին է նրա մոտ սերներ pakas, Աստոն շատ է սիրում, բայց իր տեսած ընկերին չեր սիրում։ Եվ շատ-շատ է այդ խոսքի մասին հին գրություններում Ա, գրում են, որ հնարավոր չէ այդքան շատ հարուստ լինել այդ ահկած ժողովրդի հետ մեկտեղ։ Պաստորն ինքը բարեգործություն, այսպես ասած, չեր անում եւ չեր անում սիրուց, որտեւ սերն է այստեղ։ Գլխավոր իմաստը, որը նրա մոտ բացակայում էր, որտեղը Պոսը հակալը բարձացած։ Եթե ամեն ինչ լտամ, բայց սեր չունենամ Իզուրը։ Բայց զարմանալի մի բան է։ Կան մի մարդ, Զաքեոս անունով, Մաքսապետ։ Որտեղ է սորակա մաքսավոր այլ մաքսապետ, որը Երիկովում էր։ Այն քաղաքում, որտեղ մուտքն է Իսրայել, որտեղ հիշում եք առաջին քաղաքը, որ գրավեցին, դա Երիկով քաղաքն էր։ Ուրեմն, եւ նա այդ մաքսերի турքերի վրա էր Պետ, բայց մի խնդիր կար։ Հովանես Մկրտի մոտ երբ որ եկան համադասան մարտիկ Մաքսից, Հովանես Մկրտի չասաց՝ ավել փող մի վերցրեք ժողովրդից, որովհետև նրանք միշտ ավել էին վերցնում որ պիսի մնային իրաց աշտոնին, որ պիսի հարստանային եւ այդ ամենը տալիս էին թշնամի Հռոմին։ Այսինքն Հռոմը մարտիկեր նշանակել եւ նրանք իրենց եղբայրներից շատ վերցնում էին եւ տալիս էին Հռոմին։ Եվ այդտիսի մի մարթ էր, նաև Զաքեոսը։ Մի փոքր հասակով անznավորություն, որը բարձրանում է Ժան Թաթզենու վրա, որբիսի տեսնի Հիսուս Քրիստոսին։ Ինչու է բարձրանում, որտեղ ոչ մեկ նրա մարթ ուտեղ չի դնում եւ չի թողնում, որբիսին ամոտենա Հիսուս Քրիստոսին։ Որտեղ ոչ մեկ չի սիրում նրան։ Եվ այդ մարթու մասին այդ մարթը երբոր ճաշակում է Հիսուս Քրիստոսի սերը, Աստուսերը նրա մեջ ինչ որի բան է փոխում։ Նրա մասին ասում են նա մեղավոր է, նրա այդ չի գալի շոֆեր, նրա տուն չի կարելի մտնել։ Իս Հիսուս Քրիստոսը մտնում է նրա տուն, նրա հետ ճաշում է, նրան անվանում է Զաքե, այսինքն իմ ընկեր, կարճ։ Զաքե, ոչ թե Զաքեոս, եւ այդ մարթը ի՞նչ է ասում։ Ասում է՝ եթե ինչ որ մեկին Եթե են որն է բոլորից ինքը վերծրելը։ Ես ինքս է կտամ բਾਰੇ գործության իմ հարստության, իսկ մյուսն էլ ինչ որ մնա։ Ումից ինչքան վերծրել եմ ավել, ես պատրաստ եմ քարապատիկ վճարել։ Իրականում աստո օրենք այսպես է։ Որ ռեֆտացի 6.5-ում, թվոց 5-ում, որ պիտի ավելացնել 20%։ Այսինքն, եթե վերծրել է 100% բան, 100 կիլոգրամ ցորեն, պիտի տալ 120 կիլոգրամ ցորեն։ Իսկ ինքը ինչ է ասում։ Ինքը ասում է՝ «Ումից վերցրել եմ 100 կիլոգրամ, կվերադարձնեմ 400-500 կիլոգրամ»։ Աստերոթինա հիշում է մյուս օրենքը, Ղեփտացի 22-ի 1-ում, որը նաև օգտագործվեց Նաթան Մարքարեի միջոցով, երբ խոսում էր Դավիթի հետ, Դավիթը ասեց. «Խարապատիկ պիտի վճարի»։ Եվ այս մարդը ասում է՝ «Ես պատրաստեմ Դավիթի նման խարապատիկ վճարել» ինչ որ Հիսուս Քրիստոս ասում է՝ դուք առաջ համարում եք նրան Աբราհամի որդի չէիք համարում նրան, верջը, կործանված անզնավորություն։ Ես հիմա բոլորիդ առաջ, առաջ ասում եմ, որ այս մարդը Աբราհամի որդի է, այսինքն արժան է հավիտենական կյանքի եւ Աստծո արkhայության։ Հոբը, հոբի մասի մենք խոսում ենք, հոբը լավն էր, լավն էր, լավն էր, արդար էր, կատարյալ էր իր ժամանակներում։ Ինչու՞ համար էր Հոբ այդքան լավը։ Իմ մոթոբի գիրքը ինչ որ չի գալիս, կորչում է Հոբ 29-րդ գլխում։ Պաստորեն, Հոբ 29-րդ գլխում այսպիսի պահ կա 12-ի -որ համարից, որտեղ ես ազատում եի աղագող տկարին, երբ որ ինձ ինչ որ մեկը տնանկին, տունչուներ ես նրան ա, արձագանքում եի, որփին, անօքնականին, կորացի օշնությունը ինձ վրա էր գալիս։ Կորած ինձ օգնում էր, որովհետև ես նրան տալիս էի ինչ որ նա կործրել է։ Եվ որբևայրու սիրտը ուրախացնում է արթարությունը հակած յիակնում, աչքերը くいրի համար, աչքերը աղքատի համար, անծանոթի համար դատեի վարում։ Եվ Ալևան, այստեղ է ցույց տա, այստեղ ինչի համար է արթար, հոբը, հոբը արթար է նրա համար, որովհետև くいրերի, աղքատների եւ Ալևանի բոլորին ինքը ողորմություներ անում։ Եվ տեսնենք, էվոլյուցիայի տեսությունը ինչի համար չեն ընդունում քրիստոնյանները։ Հիսուս Քրիստոսը իր Գալաստյան մասին խոսելիս, դա արդեն, ինչպես հիշում եք, 24 գլխում Քրիստոսի Գալաստի նշաններն են եւ 25-րդ գլխում Հիսուս Քրիստոս ասում է, թե ովքեր են փրկվելու, 24-ում եւ ովքեր չեն փրկվելու։ Եվ նա ներկայացնում է, երբ որ ես գամ ին պարկով բոլոր հեշտակների ինց հետ այն ժամանակ, ինչպես հովիվը ես կբաժանեմ այծերին ոչխարներից։ Պաստորեն չի ասում ոչխարներին գայլերից, որտեղ նրանք ոքեր չեն հավատացել, չեն հավատացել, նրանք ամبارիշները նրանք հեռացել են ոչխարներին գայլերից նշանակում է եկեղեցին իմ արխայական ժողովրդին պիտի բաժանեմ երկու մասի։ Նրանք ովքեր իմ սպիտակ հանդերսները հակհացեն, այսպես ասած, մյուս առակից, եւ նրանք ովքեր չեն հակել։ Եւ ոմանց ասելու եմ, որ թե այծերը եւ ոչխարն է դրանք մաքուր կենդանիներ են։ Այդ կենդանիներին զոհում են, այդ կենդանիներին ուտում եին, են, որովհետեւ այդ կենդանիները piղծ են։ Եւ ասում են՝ ով իմ հոր օրտնվածներ, իսկ մնացածներին ասում է՝ ով անիցիալներ։ Այծերին անվանում է անիցիալներ, ոչխարներին ասում է օրտնվածներ։ Ինչու համար։ Որտե՞ղ Պողոս Արաքյալը ասում է, մենք օրդնության համար եկած, լինելով օրնված։ Աբราհամը օրնված էր եւ նրա միջոցով օրդվում էին մյուսները։ Ինչու էին այս ժողովուրդը աստծո օրնվածները, փրկվածները, որովհետեւ, ասում է Մերկեի, հագցերիք ինձ, հիվանդեի, բանտում ե եւ այլն, ինձ այցելեցիք, ինձ օգնեցիք։ Իս մնացածները ասելու են, եթե մենք իմանանք, որ դա դու ես եղել Հիսուս Քրիստոսը, Մենք իհարկե կօգնենք, մենք քեզ ենք ապաշտում, բայց Հիսուս Քրիստոս ասում է, ոչ ամենից տերտերասողն է, որ պիտի փրկվի։ Եվ այս ժամանակ նրանց ասում է, եթե դուք այս փոքր, փոքր եղբայրներից մեկին չարիք, ինձ չարիք։ Շատ շատերը դեսնելով աղքատերին, հիվանդերին, ովքան ասում են, մեր փոքր եղբայրն են։ Ոչ նրանք Հիսուս Քրիստոսի փոքր եղբայրներն են իժ մենք բոլորս փոքր եղբայրներ ենք Հիսուս Քրիստոսի մոտ որովհետև նա է Անդրանիկը հետեւաբար ինչի համար ենս մարդիկ օրտնվում եւ փրկվում որովհետեւ Մերքին, Օտարին, Բանդումլինողին եւ այլն կարող ենք այստեղ մի ամբողջ ցանկ կարդալ թե այս մարդիկ ինչպես էին օգնում աղքատներին, տնանկներին, حيواناتներին եւ այլն եւ այլն այ� Եվ ասում է. Եկեք ձեր համար պատրաստված արքայությանը։ Պաստորեն այսօր տված մարգարած համար պատրաստված է աստծո արքայությունը, որտեղ չկա մեծ ու փոքր, որտեղ բոլորը իրար, որտեղ իսկական սոցիալիզմ է։ Եվ շահունակության մեջ ասում է. գնացեք այնտեղ, որ պատրաստված է սատանայի եւ նրա հեշտակների համար ովանիցաններ։ Պաստորեն այս այծերը որոնք այն իրանք համար չեր պատրաստ պատրաստված հավիտենական կրակները։ Պաստորին իրանք համար չէ, դա սատանայի համարա։ Պարզապես նրանք կարողացան ձեռք բերել սատանեական, անիցիալ, եսասիրական, եսակենտրոն այդ բաները, vorakները, բնավորության։ Վերջ այսօր շատ խոսացիկ։ Շատ խոսացինք բարության մասին, շատ խոսացինք ահկատներին օգնելու եւ այլն։ այլ շատ խոսացին խղճի մասին, մարդկության մասին, թողածված օջնի, որը ավեծ չլնի, որ Աստուծո մաքուր ու սուրբ, բայց այծեր։ Պաստորային անեց կընթունեցին այծերը։ Թողտեր օջնի, որ երբ որ գամ մեր հովիվը, մեր հովապետը երբ որ գիերվա, բաց ճակատով։ Իսկապես, ինչպես ինքներ Աստծո քար, այծպես է մենք Աստծո քարնել, մոտենանք նրան։ Ու ասի Մտեք ձեր համար պատրաստված արխայտյանը, որովհետև ես Մերկեի, Գույրեի, Էսեի, Նեի և Միշարք։ Եվ նրանք ասում են, մեզ անքան բուսադիր չենք եղել։ Նրանք ասում են, մենք չգիտենք, որ կեզօքն են լենք։ Այսինքն, չի հաշվում հավատացյան մարդը չի հաշվում իր բਾਰੇ գործությունները։ Թողտերը օրնի, որբիսի մենք լինենք այդ օր նվաստները, horror նվաստները, որովհետև հայրը տուն է պատրաստել մեզ համար парк մեր երկնավոր հորը ամեն